Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանի շուրջ զարգացումների վերաբերյալ զրուցել եմ քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Սկսենք օրեր առաջ հանուն ժողովրդավարության գագաթն է ժողովից, որտեղ ելույթ ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընդհանրապես այդ հնարավորությունը ձեր կարծիքով մենք ինչպես օգտագործեցինք, Փաշինյանի ելույթը ինչպես կգնահատեք և ինչ պետք է ասվեր, որ չասվեց։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Կարծում եմ, որ վարչապետը կարող էր շատ ավելի թիրախային ելույթ ունենալ և ավելի թիրախային ուղերձներ հղել, մասնավորապես առնվազն խոսելով ժողովրդավարության մասին և շեշտելով, որ Հայաստանը ինքը 1991 թվականից ստանձնել է ժողովրդավարական բարեփոխումների ուղին և անկախ դժվարություններից շարունակում է առաջ շարժվել, սակայն անհրաժեշտ է նշել, որ առնվազն վերջին 14 ամիսների ընթացքում մեր ժողովրդի մոտ որոշակի սասանվել է հավատը ժողովրդավարության հանդեպ, որովհետև երբ 2020-ի սեպտեմբերին երկու ավտորիտար պետություններ, որոնց իդեպ ավտորիտար լինելը ֆիքսված այն հանգամանքով, որ նրանք հրավիրված չեն այս գագաթնաժողովին, հարձակվեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա, մենք տեսանք թե պատերազմի ընթացքում և թե պատերազմից հետո միջազգային և միջազգային հումանիտար իրավունքի կոպտագույն խախտումներ, սակայն ցավոք սրտի ժողովրդավարական հանրությունը մինչև այսօր համապատասխան արձագանք չի տվել, մինչդեռ մենք տեսնում ենք այլ դեպքեր, երբ այլ պետությունների նկատմամբ, նույնիսկ ավելի պակաս խախտումների հետ կապված մարդու իրավունքների, ժողովրդավար հանրությունը կարողանում է բավականաչափ արագ համախմբել և կոշտ պատժամիջոցներ կիրառել թե պետությունների և թե պետության ղեկավարների նկատմամբ։ Եվ վարչապետը պետք է շեշտեր, որ այն, ինչ տեղի ունեցավ Հայաստանի հետ և ժողովրդավար հանրության ոչ բավարար արձագանքը, դա որոշակյորեն ժողովրդի հավատը ժողովրդավարության նկատմամբ սասանել է, սակայն պետք է նաև ընդգծել, որ չնայած դրան, մենք իհարկե շարունակելու ենք ժողովրդավարական բարեփոխումները, որտեղ գտնում ենք, որ ժողովրդավարությունը առաջին հերթին պետք է Հայաստանի Հանրապետությանը, այսպես ասած, մենք չենք անում այդ բարեփոխումները ինչ-որ մեկին դուր գալու համար, որպեսզի մենք դառնանք ինչ-որ էլիտարակումբի անդամ կամ եւ այլն։ Այսինքն ես ելույթը կկառուցեի այս թիրախային գծերի շուրջ, դրա փոխարեն մենք տեսանք, որ վարչապետը նախ նորից ակնարկեց մինչև 2018 և 18-21 այդ բաժանարար գծերը, ասելով, որ մինչև 2018 թվականին մենք ավելի ավտորիտար էինք, իսկ 2018-ից հետո սկսել ենք մերժել ավտորիտարիզմը, և մի ուղերձ էլ կար, որ վարչապետը նշեց, որ մեր հիմնական մարտահրավերը դա ռազմական անվտանգությունն է, կամ ժողովրդավարական բարեփոխումներին սպառնացող հիմնական մարտահրավերը դա ռազմական անվտանգությանը սպառնալիքներն են։ Չեմ կարծում, որ դա ճիշտ ուղերձ է, որովհետև մի փոքր հասկանալի չէ, ինչ ենք մենք ցանկանում ասել։ Մենք ուզում ենք ասել, որ պետությունը պետք է ընդդրություն կատարի, կամ պետք է լինի ժողովրդավար, կամ պետք է լինի անվտանգ։ Չեմ կարծում, որ շատ ճիշտ դիսկուրս է, և ընդհանրապես արևմուտքում ինքնին մարդիկ այս դիսկուրսին դեմ են դուրս գալիս, ասելով, որ սա արհեստական դիսկուրս է, որ կամ դու պետք է լինես չպաշտպանված, քո անվտանգությունը պետք է լինի թույլ, դու պետք է լուրջ կորուստներ կրես, կամ դու պետք է լինես ժողովրդավար։ Փոխկապակցված է։ Փոխկապակցված է, և վերջին հաշվով տեսեք, գոնե լիբերալ ժողովրդավարական շատ պետություններ նաև ռազմական առումով և անվտանգային առումով առավել պաշտպանվածներ ունեն, Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա և այլն, հետևաբար ակնարկել, որ մենք ժողովրդավար ենք, սակայն դա փաստացի մեր անվտանգությունը թույլատրում է, չեմ կարծում, որ մեթոդաբանորեն ճիշտ ուղերձել, և նորից եմ ասում, անպայման պետք էր շեշտել 2020 թվականի պատերազմի մասին, պետք էր շեշտել, որ այս պատերազմը երկու ավտորիտար պետություններ են ձեռնարկել, և նաև պետք է լիներ ակնարկ, որ ժողովրդավար հանրության ոչ բավարար արձագանքը, իսկ իրոք արձագանքը ոչ բավարար է, որովհետև թե առանձին պետություններ և թե կազմակերպություններ, սկսած Եվրամիությունից, վերջացրած այլներով, ունեն համապատասխան մեխանիզմներ պետությունների և ղեկավարների նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու։ Մենք դա շատ լավ տեսանք 2020-ի օգոստոսի 9-ից հետո, երբ Բելարուսում նախագահական ընտրություններից հետո մինչ օրս, արդեն անցել է մոտավորապես, կարելի ասել, 1.5 տարի, ինչ կոշտ պատժամիջոցներ են թե Բելարուսի պետության և թե նաև քաղաքական վերնախավի նկատմամբ, նկատի ունեմ անհատական պատժամիջոցներ, իմ գնահատմամբ, և կարծում եմ դժվար թե որևէ մեկը վիճի, չի կարելի պնդել, որ պարոն Լուկաշենկոն ավելի կոպիտ խախտումներ է թույլ տվել մարդու իրավունքների կամ միջազգային հումանիտար իրավունքի, քան պարոն Ալիևը։ Վերջին հաշվում մենք տեսանք այստեղ թե արգելված զենքերի կիրառում, նկատի ունեմ կասետային ռումբեր, սպիտակ ֆոսֆոր, մենք տեսանք ռազմագերիների նկատմամբ անմարդկային վերաբերմունք ընդհուպ մինչև գլխատումներ, իդեպ դա նաև շարունակվում է վերջին 13 ամիսների ընթացքում, հետևաբար ժողովրդավար հանրությունը և իրեն ժողովրդավար համարող պետությունները ունեն բոլոր հիմքերը Ադրբեջանի նկատմամբ թե որպես պետություն և թե Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ որպես անհատ ֆիզիկական անձինք պատժամիջոցներ կիրառելու։ Եվ այս ուղերձը ինձ թվում է ճիշտ կլիներ, որ հնչեցվեր։ Պարոն Պողոսյան, ես տարբեր կարծիքներ հանդիպեցի այս ուղերձի ելույթի հետ կապված, ոմանք նաև պնդում էին, որ շատ ճիշտ էր, օրինակ, օգտագործված Փաշինյանի ելույթի առանցքները, ճիշտ էին նշված այն տրամաբանության, որ
Մասնակցում է շուրջ 100-ից ավելի պետության ներկայացուցիչներ եւ ընդհանուր առմամբ այդ ըստ էության լոկալ հարցերը տվյալ Հայաստանի համար, հա, այդ պատերազմ հետևանքներ եւ այլն հետաքրքիր չէին լինելու այլ պետությունները եւ ուստի վարչապետի շեշտադրումը որպես ժողովրդավարություն, որպես ինստիտուտ դա ճիշտ էր, այդպիսի մեկնաբանություններ կային։ Տեսեք, յուրաքանչյուր պետություն նման հարթակները պետք է օգտագործի իր շահերը առաջ մղելու համար։ Վերջնաշվում մենք հասկանում ենք, չէ՞, որ երբ Հայաստանին հրավեր է ուղարկվել Միացյալ Նահանգների կողմից, Միացյալ Նահանգները շատ լավ գիտեն, որ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, Միացյալ Նահանգները շատ լավ գիտեն, որ իրենց այդ նախաձեռնությունը ունի նաև աշխարհակաղակական նշանակություն, դա նրանք չեն էլ թաքցնում, ի դեպ, որ սա նաև որոշակիորեն փորձ է համախմբելու պետություններին ընդդեմ Ռուսաստանի եւ Չինաստանի։ Եւ սա իմ գնահատականը չի, սա կարելի ասել նույն արևմտյան վերլուծաբանների եւ նաեւ քաղաքական շրջանակների գնահատականն է։ Եւ Միացյալ Նահանգները շատ լավ հասկանում էր, որ նման հրավեր ուղարկելով Հայաստանին, իրենք Հայաստանին դնում են որոշակի նաեւ վատ վիճակի մեջ, որտեւ եթե Հայաստանը մերժում է հրավերը, ստացվում է ինքը իրեն դուրս է անում ժողովրդավար պետությունների շրջանակից, այսինքն ասում են ներողություն, բաժանար գծեր չկային Փաշինյանին։ Ես նկատում եմ ոչ թե բաժանար գծեր միջազգային շրջանակներում, այլ այն ակնարկը, որ 2018-ից հետո մենք երկու անգամ ավտորիտարիզմը մերժեցինք, այսինքն նորից կարակտարկ, որ Հայաստանի Հանրապետության այդ 30-ամյա պատմությունը ամեն դեպքում երկու խոշոր փուլերի կայլ է բաժանել, գոնե ժողովրդավարության իմաստով 1991-2018 եւ 2018-2021։ Նայեք, եթե մենք այդ տեսակետից նայենք, ապա պատերազմը շատ ավելի խոշոր խնդիր էր Արցախյան, որտեւ գոնե ռեգիոնալ էր։ Վերջնաշվով խոսքը միայն ներհայկական իրադարձության մասին չէր, այսինքն դա պատերազմ էր, որը հարավային Կովկասի աշխարհակաղակական վիճակը փոխեց, այդտեղ ներգրաված էր ուղղակիորեն Թուրքիան, վերջնաշվով պատերազմը դադարեցվեց Ռուսաստանի միջնորդությամբ, չմոռանանք, որ Արցախի խնդրումով զբաղվում է ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահությունը, որտեղ կան նաև Միացյալ Նահանգները, որի դեպ այս գագաթաժողով հրավիրող կողմներ, հետևաբար ասել, որ այս խնդիրը հետաքրքիր չէ լինի մասնակիցների համար, բնականաբար, սակայն նույն տրամաբանության ՄԱԿ-ի ամբյոնից էլ, երբ մենք խոսում ենք, օրինակ յուրաքանչյուր գլխավոր ասամբլեայում, իսկ ինչ մենք կարծում ենք, որ այնտեղ նստած 140 կամ 150 պետությունների ղեկավարների համար որևէ հետաքրքրություն ներկայացնում է Հայաստանի խնդիրները, շատերի համար գուցե Հայաստանը չեն էլ պատկերացնում, ինչ է, սակայն համեմատել է զգագատներ ժողովի։ Ամեն դեպքում իմ գնահատականը սա է, որ սա եւս մեկ հնարավորություն է, որտեղ պետք է բարձրացվեր եւ հենց ժողովրդավարության կոնտեքստում, որտեղ նորից եմ ասում, մենք ինչ ունենք, մենք ունենք ավտորիտար պետությունների հարձակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա, որը ի դեպ նույնիսկ լինելով չճանաչված բոլոր արևմտյան ռեյտինգային կազմակերպությունների կողմից, Freedom House եւ այլն, շատ ավելի բարձր ռեյտինգներ էր արժանացել, քան Ադրբեջանը։ Այսինքն, սա ոչ թե միայն պետք է լիներ խոս պատերազմի մասին, որ մարդիկ ասեին, մենք այստեղ եկել ենք ժողովրդավարությունից, իսկ դու խոսում ես պատերազմից կամ լոկալ կամ տարածաշրջանային խնդիրներից, բայց շեշտը պետք է դրվեր այն մասին, որ եթե մենք խոսում ենք ժողովրդավարությունից, եթե մենք հավաքել ենք այս գագաթնաժողովը ժողովրդավարությունը առաջ մղելու համար, ապա տեսեք, ընդամենը 1 տարի առաջ երկու ավտորիտար պետություն ցաներ հարված հաստերին, այսպես ասենք, չճանաչված, բայց ժողովրդավարության ուղին բռնած պետությանը, եւ մենք, այսպես ասած, մեր առնվազն տարակուսանք ենք այդում, իսկ ինչու է ժողովրդավար հանրությունը բավարար ձևով չի արձագանքել, նկատում եմ պատժամիջոցների տեսքով, չի արձագանքել այդ դեպքերին։ Իմ գնահատականով, իհարկե, բնականաբար կարծիքները տարբեր են, եւ ինչպես ասում եմ, որոշում ընդունողն էլ ընդունում է որոշում ինչ ասել, որտեղ ասողը ինքն է, սակայն իմ գնահատականով իմ նշած, այսպես ասենք, թիրախային ուղերձները ճիշտ կլիներ ընդգրկել ելույթում։ Այս թեմայի վերաբերյալ մի հարցեր եւ անդառնանք այլ թեմաներ, օրինակ BBC-ի ադրբեջանական ծառայությունը գրավոր հարցում էր արել Ադրբեջանին, թե ինչու չէին ներգրավել այս համագագաթնաժողովին, այնտեղ մեկնաբանել են հետեւյալը, որ չափորոշիչ ընդունվել է երկրների կողմից գլոբալ դեմոկրատիա եւ խաղաղության պահպանման հանձնառությունը հաշվի առնելով։ Այսինքն, ըստ էության Միացյալ Նահանգները ընդունում է եւ ֆիքսում է, որ Ադրբեջան ագրեսոր պետություն է, մենք կարող ենք այս հետեւությունն անել։ Տեսեք, կարող ենք հետևություն անել, որ առնվազն Ադրբեջանը չի համարվում ժողովրդավար պետություն, սակայն նորից եմ ասում, սա շատ անուղակի ինդիկատոր է։ Տեսեք, Միացյալ Նահանգները ունի բոլոր հնարավորությունները, այդ թվում իրավական հնարավորությունները, թե այդտեղ կա Մագնիցկու ակտ, թե գլոբալ Մագնիցկու ակտ, որը հնարավորություն է տալիս նույնիսկ պետությունների ղեկավարներին եւ պետությունների վերնախավների նկատմամբ կիրառել պատժամիջոցներ։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ պալոն Ալիևը եւ իր ընտանիքը հաստատ միայն իր ֆինանսական ռեսուրսները Ադրբեջանում չէ, որ պահվում է, և կարծում եմ քիչ հավանական է, որ այդ ռեսուրսները լինեն, չգիտեմ, Ֆիլիպիներում կամ Ինդոնեզիայում։ Հասկանալի է, որ նրանց հիմնական ունեցվածքը դա կլինի բաժնետոմսերի տեսքով, անշարժ գույքի տեսքով, թե բանկային հաշիվների տեսքով, թե օֆշորային ընկերությունների տեսքով, բնականաբար գնացված է արևմուտքում, և բնականաբար դրանց մասին հայտնի արևմտյան հատուկ ծառայություններին։ Սա ինձ թվում է բոլորի համար է պարզ։ Հետևաբար նորից եմ ասում,
ժողովրդավարական հանրությունը միջազգային, թե որպես կառույցների տեսքով եւ թե առանձին պետությունների տեսքով, ունի բոլոր իրավական հնարավորությունները Ադրբեջանի նկատմամբ կիրառելու պատժամիջոցներ, որոնք բխում են Ադրբեջանի գործողություններից։ Իսկ այն, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչ օրս ի դեպ, մինչև 2021-ի դեկտեմբերի 13-ը Ադրբեջանը շարունակում է խախտել թե միջազգային եւ թե միջազգային մարդասիրական իրավունքը, դա փաստ է։ Եվ իմ կարծիքով Հայաստանը պետք է նախ մեկ անգամ եւս շրջանառության մեջ դներ այս խախտումների հետ կապված խնդիրը, եւ ամեն դեպքում նաեւ այո, իր դիրքորոշումը հայտնել, որ մենք ժողովրդավար հանրությունից ակնկալում ենք քայլեր, որոնք այդ նույն հանրությունը այլ պետությունների նկատմամբ իրականացնում է։ Ես Բելարուսի օրինակը բերեցի, բայց վստահաբար կարող ենք նաեւ այլ պետությունների օրինակներ վերել, թե ժողովրդավար հանրությունը ինչպես է կիրառում այդ պատժամիջոցների մահակը միջազգային իրավունքի, միջազգային հումանիտար իրավունքի կամ մարդու իրավունքների խախտման հետ կապված, բայց նորից եմ ասում, այնինչ Ադրբեջանը արել է եւ շարունակում է անել այս վերջին 14 ամիսների ընթացքում, բոլոր հիմքերը տալիս են, որպեսզի Ադրբեջանի նկատմամբ եւս կիրառվեն համապատասխան քայլեր։ Եթե քայլեր չեն կիրառվում աչքարա քաղաքական շահերի ձեռնելով, ինչը նույնպես բնական է, որտեղ բոլորս էլ գիտենք, որ միջազգային հարաբերությունները ոչ միայն երկակի, այլ երրակի եւ քառակի ստանդարտներ ունեն, բայց ամեն դեպքում մեր խնդիրը բարձրանալն է մեր պրոբլեմների մասին։ Բայց այդ նկատելի է նաև, որ եթե պատերազմից հետո արևմուտքը ավելի հասցեական էր խոսում, կապված, որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրաստայության, Հայաստանին պաշտպանելու միտված այսպիսի հայտարարություններ կան, հիմա ավելի լղոզված են այդ հայտարարությունները։ Համաձայն եմ, եթե համատենք գոնե Մինսկի խմբի համանախագահաների հայտարարությունները, որտեղ նաև Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգներն են, պատերազմի ավարտից հետո առաջին հայտարարությունները ընդհանուր մինչև 2021-ի ապրիլի վերջ, եվ օրինակի համար համատենք հայտարարությունները 2021-ի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, ապա ակնհայտորեն տարբերություններ կան, եթե նախկին հայտարարություններում, այսինքն պատերազմի ավարտից հետո 6-7 ամիսների ընթացքում շեշտվում էր, որ խնդիրը կարգավորված չէ եւ այն պետք է կարգավորվի բոլորին հայտնի սկզբունքների եւ տարերի հիման վրա, հիմա կարծես այս սկզբունքները եւ տարերը ընդհանրապես չկան, ընդամենը նշվում է, որ Մինսկի խմբի համանախագահ պետությունները պատրաստ են աջակցել կողմերուն լուծելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող կամ հակամարտությունից բխող խնդիրները, որը բավականաչափ անորոշ եւ լղոզված ձևակերպում է, շեշտը ավելի ու ավելի դրվում է հումանիտար խնդիրների վրա, եւ որտեղ ի դեպ Ադրբեջանը կարողացավ այդ ականապատված քարտեզների խնդիրը հավասարեցնել գերիների խնդրին, միջդեռ 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ ականապատված քարտեզների մասին բառ անգամ չկա։ Բայց հիմա Ադրբեջանը կարողացավ հաստատել նրան, որ միջազգային հանրությունը, բոլորը, սկսած Ռուսաստանից, վերջացրած Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ եւ այլն, այս երկու խնդիրները դիտում են նույն հաղթության մեջ։ Իսկին կոչ են անում Ադրբեջանին ազատ արձակել գերիներին եւ կոչ են անում Հայաստանին վերադարձնել ականապատված դաշտերի քարտեզները, չնայած նորից եմ ասում, 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ ոչ մի բառ չկա ոչ ականների, ոչ էլ քարտեզների մասին։ Հետևաբար, այս իմաստով այո, մենք որոշակի գնահատականների, այսպես ասեմ, չասեմ մեղմացում, բայց գնահատականների որոշակյության կորուստ ցավոք սրտի մենք տեսնում ենք, եթե համեմատական կամ կոնտենտ վերլուծության ենթարկենք 2020-ի նոյեմբերի 10-ից մինչև 2021-ի դեկտեմբերի կեսերը անցած գոնե Մինսկի խմբի համանախագահաների հայտարարությունները։ Հիմա քանի որ նշեցիք ավելի շատ հումանիտար հարցերի շրջանակն է կենտրոնացված, ըստ էության առաջկայում Բրյուսելում կայանալիք հանդիպումները այս օրակարգը պետք է ունենա, դրանից առաջ տեսեք մեր արտգործնախարարների մեր եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը չկայացավ հայտնի պատճառաբանությամբ, փոխվարչապետների մակարդակով այն փոխհմբռումը, որը ակնկալվում էր, չեղավ, սա կարող է վատ ազդակ լինել Բրյուսելից առաջ ընդհանուր մինչև այդ հանդիպան չեղարկում։ Տեսեք, դժվար է հիմա իհարկե գնահատել հանդիպում կլինի թե ոչ, մի բան հստակ է, որ թե պարոն Փաշինյանը եւ թե պարոն Ալիևը լինելու են Բրյուսելում, որտեղ ամեն դեպքում սա երկկողմ հանդիպում չէ։ Լինելու է արևելյան գործընկերության գագաթնաժողով, որը 2020 թվականի գարնանից պարբերաբար հետաձգվում է համավարակի հետ կապված։ Իմ գնահատականով ամեն դեպքում հանդիպում կլինի, չեմ կարծում, որ թե Հայաստանը եւ թե առավելևս Ադրբեջանը, որտեղ հիմա կարծես թե Ադրբեջանն է դերքը վերցրել հանդիպումներից հրաժարվելու նախաձեռնությունը, ցնած այստեղ էլ գուցե մենք մեզ ոչ այնքան ճիշտ ենք պահում, որտեղ վերջին հաշվով Ադրբեջանն է, որ չի կատարում իր պարտավորությունները, սակայն Ադրբեջանն է մերժում հանդիպել, կարծես թե անուղակիորեն Հայաստանին մեղադրելով, գուցե եւ եկել է ժամանակը, որովհետեւ մենք էլ հայտարարենք, որ եթե Ադրբեջանը իրեն շարունակում է նման լեկտի ձևով պահել, իսկ Ադրբեջանը պատասխան իրոք լեկտիություն է, մենք էլ կարող ենք ասել, որ Okay, մենք ենք պատրաստ հանդիպումներ չեղարկելու, որտեղ մի կոմիտե տպավորություն է ստեղծվում, որ այսպես ասենք, Ադրբեջանը կարող է իրեն թույլ տալ հանդիպել, չհանդիպել, իսկ մենք միշտ անթադ ուզում ենք հանդիպել, հուսալով որ գոնե ինչ-որ բան հանդիպումների ձեռք կբերենք։ Դե հասկանալի է, հիմա մեր գերիներն են Ադրբեջանում, ընդ որում որոնց թիվը
Վախենա ոչ ոք հստակ չգիտի, Ադրբեջանը խոսում է 40 գերու մասին, մենք ասում ենք որ հաստատ ավելին է, բայց ինչքան է ոչ ոք չգիտի, առավելևս ոչ ոք չգիտի թե անետ կորածներից քանիստ են գուցե գերին կա, գուցե արդեն սպանված, հասկանալ է որ մենք ավելի շահագրգռված ենք հանդիպումներում, որտեղ մենք ինչքան էլ դա մի քիչ կոպիտ է ինչում, այսպես ասենք ստանալիք ունենք ավելի շատ, չնայած Ադրբեջանն իր պահանջները ունի, բոլորս գիտենք դա միջանցքներ Արցախի ճանաչում որպես Ադրբեջանի մաս, բայց ամեն դեպքում ինձ թվում է հանդիպումը կկայանա, չնայած ոչինչ բացառել չի կարելի, բայց ակնկալել որ հատկապես գայուն հարցերի շուրջ, որոնց վերաբերյալ փաստորեն նույնիսկ Սոչիում 3 ժամից ավելի բանակցությունների ընթացքում կողմերը որևէ լուծման չեն հանգել, իսկ նաև դեկտեմբերի 1-ի ցախողված հանդիպումը Մոսկվայում ցույց տվեց, որ այն, այսպես ասենք, լավատեսությունը, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ուներ, որ գոնե կոմունիկացիաների հետ կապված ամեն ինչ պայմանավորված է եւ փոխվարչապետներին մնում է ընդամենը հրապարակել ձեռք բերած պայմանավորվածությունները, Սոչի հանդիպումից արդեն գրեթե 20 օր է անցել եւ ոչ մի բան հրապարակված չէ։ Ինչն է հետաքրքիր, Բրյուսելից առաջ Ռուսաստանը բավական հետաքրքիր զգուշացում է ուղարկում Զախարովայի շուրթերով, ես մեջբերում եմ, հուսով ենք որ երկու պետությունների ղեկավարները հանդիպումից հետո կվերահաստատեն հավատարմությունը բոլոր երակոմ պայմանավորվածությունների իրականացմանը, հուսով ենք որ Միսկի խմբի համանախագահների ջանքերին աջակցությունը կվերահաստատվի եւ նաեւ այս փուլում նրա գործունեությունը կենտրոնացած առաջիներին հումանիտար, շեշտել է Զախարովան, այսինքն Բրյուսելից առաջ Ռուսաստանը ում է ուղում այս զգուշացումը, եթե հաշվի առնենք որ Սոչի պայմանավորվածությունից ըստ էության Ալիևն է հրաժարվել։ Այո, ամենայն դեպս գոնե այն բաց տեղեկույթից որ մենք ունենք, կարելի է ենթադրել որ Ալիևն է հրաժարվել Սոչի պայմանավորվածություններից, չնայած ինչպես ասում են իրականում ինչ է տեղի ունեցել, միայն 3 հոգի գիտենք, բայց ենթադրությունների դաշտ չմտնենք վերջնական։ Տեսեք, հիմա Ռուսաստանի պահով, որքանով ես եմ Ռուսաստանի դիրքորոշում հասկանում, իրենք շահագրգռված են որ այստեղ լինի կայունություն, իրենք շահագրգռված են որ նոր ձևավորված ստատուս քվոն գոնե առաջիկա մի քանի տարիների ընթացքում շարունակի մնա այն ինչ կա 2020-ի նոյեմբերի 10-ից հետո, եւ Ռուսաստանը ունի զրո ցանկություն ուղակի արճակատման մեջ մտնել Ադրբեջանի հետ, դա միանշանակ է, այսինքն տեսեք այդ 3 հիմնասյուներն ենք վերցնում, կայունության ապահովում, զրո ցանկություն արճակատման մեջ մտնել Ադրբեջանի հետ եւ առնվազն 2020-ի նոյեմբերի 10-ից հետո ձևավորված իրավիճակի պահպանում գոնե առաջիկա տարիների ընթացքում։ Եթե այս 3-ը փոխենք, դա մեր շահերից չի բխում։ Եթե մենք, տեսեք, մեր շահերից չի բխում, հիմա եթե նայենք մեր շահերը, օքեյ, եթե վերցնենք տարածքային իմաստով, հասկանալի է որ այն ինչ մնաց, այսպես ասենք, Արցախից 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո, դա շատ դժվար է կոչել կենսունակ տարածք։ Այս ստատուս քվոն, որ այսօր ակը։ Այո, ես խոսում եմ տարածքային իմաստով, այդ մոտ 3000 քառակուսի կիլոմետր, գուցե մի փոքր ավելի, մի փոքր պակաս։ Նորից եմ ասում, շատ դժվար է դա կոչել կենսունակ տարածք եւ հետեւաբար շահունակել օրինակի համար պայքարը հանուն ինքնորոշման կամ անկախության նշված սահմաններով, նկատուն եմ այն ինչ մնացել է նոյեմբերի 10-ից հետո, դա իրատեսական չէ, որովհետեւ այդ տարածքը օբյեկտիվորեն կենսունակ չէ, սակայն մենք նաեւ շատ լավ հասկանում ենք եւ ինձ թվում է բոլորն են հասկանում որ առաջիկա տարիների ընթացքում առնվազն 5-7-8 ինքը Հայաստանի Հանրապետությունը գրեթե հնարավորություն չունի փոխելու ստեղծված տարածքային ստատուս քվոն, հասկանալի է որ Ադրբեջանը նույնիսկ 1 քառակուսի կիլոմետր բանակցություններով մեջ չի վերադարձնելու, իսկ հիմա խոսել պատերազմի միջոցով նոր տարածքներ հետ բերելու մասին, հիմա եւ վախենամ ընդտուպ մինչեւ 2030 թվականը, իմ համար դա գիտա ֆանտաստիկ է ժանրից։ Բայց մենք այդ մասը չենք էլ խոսում։ Այո, մենք այդ մասին չենք էլ խոսում։ Չէ, պարզապես եթե մենք ասում ենք ձևորված ստատուս քվոն մեր համար ձեռնտու չէ, բայց հասկանանք որ եթե խոսում ենք տարածքային ստատուս քվոյի մասին, ապա առաջիկա տարիներին եթե այդ ստատուս քվոն փոխվի, ապա փոխվելու է մենի վնաս մեզ։ Այսինքն ադրբեջանցիները, չգիտեմ, ինչպես Խծաբերդի հետ կապված առաջ գնացին, եւս մի քանի կիլոմետր առաջ են գնալու Արցախում։ Հետեւաբար տարածքային իմաստով, այո, ներկայիս Արցախը որպես կենսունակ միավոր ընկալվել չի կարող, սակայն նորից եմ ասում, առաջիկա 5, 6, 7 տարիների ընթացքում մենք ուղղակիորեն չենք էլ կարող մտածել նրա տարածքները ռազմական ուժով ընդլայնելու մասին։ Դա կարող է տեղի ունենալ միայն մի դեպքում, եթե ռուս-թուրքական ինչ-որ կտրուկ հարաբերությունների վատթարացում լինի, շատ կտրուկ, եւ ռուսները որոշեն Թուրքիան եւ Ադրբեջանին պատժել եւ իրենք ինչ-որ տարածքներից ադրբեջանցիներին դուրս մղեն։ Եթե այս տարբերակը մի կողմ ենք դնում, Հայաստանը տարածքային ստատուս քվոն փոխել չի կարող, հետեւաբար հարց առաջանում ինչ անել, եթե ստատուս քվոն քեզ չի բավարարում, բայց ամենայն հավանականությամբ ցանկացած փոփոխություն կլինի ի վնաս քեզ։ Ինձ գնահատում մենք պետք է մի բանի վրա կենտրոնանանք, այնպես անել, որպեսզի Արցախում ապրող հայերի թիվը գոնե չնվազի առաջիկա տարիներին, որտեղ եթե 2027-28 թվականին մենք ունենանք 30%-ով ավելի քիչ Արցախի այս 3000 քառակուսի կիլոմետրում, քան հիմա, նույնիսկ եթե ռուսական զորքերը ընդունենք մնալու են 20-25 կամ 30 տարի, ինչպես օրինակ Արցախի Հանրապետության նախագահը նշել էր, որ դա պետք է լինի անժամկետ։ Շատ լավ, ընդունենք, որ 2040
մինչև 2045 թվականը ռուսական զորքերը այնտեղ երաշխավորված մնում են։ Ես ընդունում եմ բավականաչափ լայն ժամկետ 25 տարի, որը նույնիսկ ռազմավարական պլանավորման մեջ առավել երկար ժամկետն է, որ հնարավոր է ինչ-որ բան պլանավորել։ Սակայն, եթե 2045-ին Արցախում շարունակում են մնալ ռուսական զորքեր, սակայն այդ տարածքում, այդ 3000 քառակուսի կիլոմետրում, այժմ բնակվող 90 կամ 100 000 հայի փոխարեն մնում է ընդամենը 30 000 հայ, իսկ դրա փոխարեն ադրբեջանցիները նախկին լղիմի իրենց անցած շրջաններում, Շուշի քաղաք, Հադրութի շրջան եւ այլն, վերաբնակեցնում են 50-60 000 ադրբեջանցիների, այսինքն մենք ունենում ենք մի իրավիճակ, երբ 2045 թվականն է, ռուսական զորքերը Արցախում են, բայց նախկին լղիմի սահմաններում, եթե լղիմի սահմանները վերցնենք, ադրբեջանցիների թիվը 70-75% է, հայերի թիվը 20-25%, սա իմ համար մի տարբերակ չէ, որից մենք պետք է ուրախ լինենք, այսինքն սա կնշանակի Արցախի կորուստ։ Հետևաբար, այդ որ ասում ենք ռուսական զորքերը մնան անժամկետ, մեր խնդիրը միայն նա չէ, որ ռուսական զորքերը այնտեղ մնան։ Ուտեմ նորից եմ ասում, ռուսական զորքերի այնտեղ մնալը ավտոմատ չի նշանակում, որ նախ կախված է տարբեր բնույթներից, եւ նույնիսկ դա ավտոմատ չի նշանակում, որ հայերը Արցախից չեն հեռանալու, կամ գոնե հայերի մի մասը։ Իսկ վերջին ասում եմ, մեր համար ո՞րն է կարևոր, որ ռուսական զորքերը մնան Արցախում, թե որ հայերը մնան Արցախում։ Եթե մեր գերխնդիրը նաեւ որ ռուսական զորքերը ինչքան հնարավոր է երկար մնան Արցախում, անկախ նրանից այնտեղ հայեր կլինեն թե ոչ, դա իմ համար մի փոքր անհասկանալի է։ Վերջին ասում, ի՞նչ է շահում Հայաստանի Հանրապետությունը, լավ, եթե Արցախում հայեր չեն լինելու, ընդունենք 2045 թվականին Արցախում մի հատ հսկայական ռուսական ռազմակայանը, 50,000 ռուսական զորքեր կան եւ 10,000 հայ։ Եվ դա ի՞նչ Հայաստանի Հանրապետության շահերից բխում է։ Իմ գնահատմամբ ոչ։ Պարոն Պողոսյան, երբ խոսում ենք տարածքային ստատուս քվոյի մասին, առավել շատ կենտրոնանալով Հայաստանի Հանրապետության ներսում այսօր ադրբեջանական զինված ուժերի ներկայությանը եւ դրանց հետ քաշվելուն, այսինքն հետ քաշվելու պարագայում ձևորված ստատուս քվոյով Հայաստանը կարող է ըստեղության այս բանակցային պրոցեսում որոշակի հաջողությունների հասնել, հա, այդ ստատուս քվոն այսօր հնարավոր չէ փոխել։ Տեսեք, նախ Ադրբեջանը հստակ հայտարարում է, որ որևէ ադրբեջանական զինվոր հայկական տարածքում չէ։ Վերջին անգամ կարծես թե մի քանի օր առաջ նրանց արգոսնախարությունը հերթական անգամ հայտարարեց, մեղադրելով Հայաստանին բոլոր հնարավոր մեղքերի մեջ այս 3 հայտարարությունների խախտման մեջ, եւ նշեց, որ աբսուրդ են Հայաստանի պնդումները, որ ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հետևաբար նախ ֆիքսենք, որ ըստ Ադրբեջանը իրենք Հայաստանի Հանրապետության տարածքում էլ չեն, եւ հետեւաբար որևէ տեղ էլ հետ չեն քաշվելու։ Հասկանալի է իհարկե, որ սա բանակցային դիրքերի կոշտացում է նշանակում, սակայն Ադրբեջանի դիրքորոշումը, ինչքան ես եմ հասկանում, հստակ է։ Իրենք ասում են, որ եթե ցանկանում եք խոսել զորքերի հայելային հետ քաշման կամ որևէ այլ հարցի մասին, նախ մենք պետք է սկսենք դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթաց։ Սակայն, եթե մենք ցանկանում ենք սկսել գործընթաց, մենք նախ պետք է պայմանավորվենք սկզբունքների շուրջ։ Եվ թիվ 1 սկզբունքը դա միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումն է, խորթային միության վարչական սահմաններով, ինչը ավտոմատ նշանակում է Հայաստանի կողմից Արցախի ճանաչում Ադրբեջանի մաս։ Այսինքն Ադրբեջանը իր համար շատ նպաստավոր փակ շրջան է գծել։ Ցանկանում եք սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիա, ուրեմն պետք է ցանկանաք համաձայնեցված սկզբունքներ։ Ցանկանում եք համաձայնեցված սկզբունքներ, պետք է ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը խորթային Ադրբեջանի սահմաններով։ Իսկ եթե չեք ցանկանում ճանաչել մեր տարածքային ամբողջականությունը խորթային Ադրբեջանի սահմաններով, ուրեմն չի լինի նաև դելիմիտացիա եւ դեմարկացիա, եւ եթե չի լինի նաև դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթացի մեկնարկ, ուրեմն այս իրավիճակը կարող է շարունակվել, հետեւաբար մենք էլ կպնդենք, որ Հայաստանի տարածքում չենք։ Հիմա մենք պետք է հասկանանք, այս փակ շրջանը մենք կարողանում ենք խախտել թե ոչ, որտեղ նորից եմ ասում, Ադրբեջանը հանգիստ կարող է ավելի մի քանի տարի այս պայմաններում մնալ, նույնիսկ չստանալով իր կողմից երազված միջանցքը։ Վերջին հաշվով չմոռանանք, որ Նախիջևանը Թուրքիայի հետ էլ կապ ունի, եւ նաեւ Իրանի տարածքում էլ ոչ ոք Իրանը իր տարածքը չի փակել Ադրբեջանից Նախիջևան բեռների եւ այլ երթևեկության համար։ Հետեւաբար Ադրբեջանը հանգիստ կարող է այսպես շարունակել եւս մի քանի տարի, մի կողմից հույս ունենալով, որ Արցախում, եթե Արցախի մասին ենք խոսում, հայերի թիվը աշնանաբար կնվազի, իսկ Հայաստանի Հանրապետությունում էլ ինքնաթափ էսկալացիան կշարունակի եւ իրավիճակը կմնա այսպես ասենք, ինչ-որ հիբրիդային գորշ գոտու իրավիճակում, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, իսկ մենք չմոռանանք, որ վերջին հաշվով, երբ 2021-ի հունիսին բնակության 54%-ը ցայն տվեց գործող կառավարությանը, նաև հիմնական լոզունգներից մեկը նաև, որ մենք եկել ենք խաղաղության դարաշրջան բերելու։ Իհարկե դետալներ չեն ասվում ինչպես, բայց ամեն դեպքում դա էլ հաշվի առնենք։ Հիմա ընտրություններից անցել է 6 ամիս, կարծում եմ առաջում մենք նույնքան հեռու ենք խաղաղության դարաշրջանից հիմա, ինչքան օրինակի համար հունիսի 19-ին։
Պարոն Պողոսյան, եւ հարցազրույցի ավարտին մի երկարաշունչ հարց եմ ուզում ձևակերպել, հաշվի առնելով այն աշխարհքաղաքական տեկտոնական շարժումները, որոնք այս օրերին հիմնականում տնտեսական կոնյուկտուրա ձևավորելու համար են տեղի ունենում, մի շարք իրադարձություններ ես մեջ բերեմ, շատ հակիրճ է, փորձենք հասկանալ դրանց շղթան եւ հարավային Կովկասում դրանց հնարավոր ազդեցությունը, օրինակ տնտեսական ճոճքի մեջ գտնվող հա Թուրքիայի նախագահը մեկնեց Կատար, գիտեք, որտեղ գտնվում էր Թուրքիայի հետ ըստեյության տնտեսական պատերազմի մեջ գտնվող Սաուդյան Արաբիայի գահաժառանգը, նաև այս օրերին այնտեղ է Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, զուգահեռ Ֆրանսիայում ստորագրեց Արարատ Միրզոյանը եւ Ժան Բատիս Լմուանը ստորագրեցին հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցության ճանապարհային քարտեզը, տեղի ունեցավ Հունաստանի, Իսրայելի եւ Կիպրոսի ղեկավարների հանդիպումը, հռչակագրի հրապարակումը, որտեղ խոսվում էր նաև, հա, գիտեք, Պարսի ծովի, միջերկրական ծովյան ու նաև մերձավոր արևելյան ռեգիոնների տնտեսական էներգետիկ վերափոխումների մասին, Հունաստանի վարչապետը Երևանի հանդիպումից հետո մեկնեց Ռուսաստան, հանդիպեց Պուտինի հետ, գիտեք, նաև Պուտինն էր դրանից առաջ Հնդկաստան, այսպես իրադարձությունները մի ամբողջ շղթա է, եւ վերջում ես պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այս ամենից առաջ Աշխաբադում Ադրբեջան, Իրանը եւ Թուրքմենստանը գազի մատակարարման երակում համաձայնագրին ստորագրեցին. Ինչ է կատարվում տնտեսական այս ֆինանսագազային, հա, կոնյուկտուրայի առումով, եւ դա ընդհանրապես որքանով է նվազեցնում Հայաստանի տարածքի հնարավորությունները։ Տեսեք, մի փոքր բարդ է ձեր նշած դեպքերը ուղղակիորեն Հայաստանի հետ կապել, որտեղ իրադարձություններ կան, օրինակ նախագահ Պուտինի այցը Հնդկաստան, որը ուղղակիորեն Հայաստանի հետ չի առնչվում, չնայած այնտեղ եւս խոսվում էր այդ հյուսիս հարավմիջանցքի մասին, վերջին հաշվով Պուտինը եւ Հնդկաստանի վարչապետը ընդունեցին համատեղ հռչակագիր, որի կետերից մեկը ուղղակիորեն վերաբերում էր հյուսիս հարավմիջանցքին, չնայած բնականաբար ստանդարտ անորոշ կամ ընդհանուր ձևակերպումներով, ինչը բնորոշ է նման մակարդակի ղեկավարների փաստաթղթերին։ Սակայն իմ գնահատականը հետեւյալն է, եթե Հայաստանը ցանկանում է որևէ տարածքի դեր խաղալ եւ ոչ միայն Ադրբեջանից Թուրքիա կամ Ռուսաստան-Ադրբեջան-Թուրքիա կամ այսինքն որևէ պետություն Ադրբեջան-Թուրքիա գծով, այլ Իրանի հետ առանց Ադրբեջանի մասնակցության, որտեղ գիտեք նաեւ որ հնարավոր է այդպես այդ հույսից հարավը գործարկել նաեւ Ադրբեջանի մասնակցությամբ, նկատում եմ Նախիջևանի, դեռ ոչ հիմնական Ադրբեջանի, այսինքն վերագործարկել օրինակի համար Հայաստան-Նախիջևան-Իրան երկաթգիծը եւ հա մենք ստանանք Պարսի ծով սևծով, այսինքն Իրան, Ադրբեջան, Նախիջևան Ինքնավար Հանրապետություն, Հայաստան, Բաթումի եւ Փոթի։ Սակայն եթե մենք ցանկանում ենք լինել տրանզիտային նախագծերում, որտեղ Ադրբեջանը չկա, այսինքն Նախիջևանը չկա կամ Բուն Ադրբեջանը չկա, ապա մենք ունենք ընդամենը երկու բարձ հնարավորություն։ Առաջին, փորձել դեռ 13 տարի առաջ Հանրապետության երրորդ նախագահի կողմից շրջանառության մեջ դրված եւ ցավոք սրտի այդպես էլ զրո քայլեր արված դեպի իրականություն Իրան-Հայաստան երկաթգիծը առաջ տանել, շեշտում եմ, ոչ թե Երևան-Նախիջևան, այսինքն Հայաստան-Ադրբեջան-Իրան, այլ Իրան-Հայաստան երկաթգիծը, եւ երկրորդ, առնվազն գոնե փորձել ավարտին հասնել հնարավորինս արագ այդ Սիսիան քաջարան, քաջարան մեղի նոր ավտոճանապարհների կառուցումը։ Ցնած այստեղ էլ մենք պետք է ընդունենք, որ նույնիսկ լավագույն սցենարի դեպքում այդ ճանապարհները ամբողջությամբ կգործարկվեն երևի 2029-30 թվականին։ Ես խոսում եմ լավագույն դեպքի մասին, եթե ընդունենք, որ 2022-ի վերջից գոնե Սիսիան քաջարանի շինարարությունն է սկսվելու, ցնած դա էլ, ինչքան հասկանում եմ, առնվազն 100% երաշխավորված չէ։ Հետևաբար Իրան Հայաստան երկաթգիծն էլի դեպ հասկանալ է, որ նույնիսկ եթե միջոցներ գտնվեն, ապա դրա կառուցումը տևելու տարիներ։ Հետևաբար մենք պետք է մի բան ֆիքսենք, որ առնվազն գոնե առաջիկա 5-6 տարիների ընթացքում Հայաստանը ինքնուրույն առանց Ադրբեջանի հետ չի կարող դառնալ խոշոր որևէ տարածքի ծրագրի մաս, որտեղ նորից եմ ասում, եթե գործարկվի Իրան, Նախիջևան, Հայաստան, Վրաստան երկաթգիծը, դա ենթադրում է նաև Ադրբեջանի ուղղակի մասնակցություն։ Սա մեկ, այսինքն անընդհատ ինչ որ հույսեր ներշնչել բնակչությանը, որ մի քանի տարի հետո Հայաստանը դառնալու է խոշոր տրանսպորտային հանգույց, դա մեր ասած դա իրատեսական չէ։ Սակայն մյուս կողմից էլ նորից եմ ասում, պետք է այդ կամ երկաթգծի կառուցման գործընթացը վերջապես սկսել, կամ եթե հասկանալ, որ դա ընդհանրապես անհնար է, գոնե հնարավորինս փորձել արագացնել այդ ճանապարհների կառուցումը, որպեսզի գոնե 2030 թվականին կամ 2029 թվականին մենք հայտ ներկայացնենք դառնալու տարածքի երկիր առանց Ադրբեջանի հետ որևէ կապ ունենալու, որտեղ անկախ նրանից հիմա այս թնջուկը Արցախի հետ կապված դելիմիտացիա եւ ճանապարհների հետ կապված ինչպես կավարտվի կամ գուցե չի էլ ավարտվի։ Բոլորս ենք հասկանում, որ դեռևս շատ երկար ժամանակ Ադրբեջանը մնալու է մեզ առնվազն հակառակորդ պետություն։ Հետևաբար լինել տարածքի պրոյեկտների մեջ, որտեղ կա նաեւ Ադրբեջանը, դա իհարկե
Եթե ընդհանրապես տարանցիկ ծրագրեր չունես, դա էլ է ցանկալի տարբերակ, սակայն շատ ավելի տրամաբանական կլիներ, որ լինել նաև այնպիսի տարանցիկ ծրագրերի մեջ, որոնք չեն հատում Ադրբեջանի տարածքը։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, զրուցում եք քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ, իրադարձություններին շարունակ եք հետևել Առաջին լրատվականի եթերում։